Այժմ ազգային ժողովի կազմը համալրած պատգամավորները պետք է երթվեն։ Ամբիոնի մոտ եմ հրավիրում Գորի Երանյանին։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման ու բարգավաճման երթվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ու շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային ու համամարտկային արժեքների պահպանման համար։ Շնորհակալություն։